ուրախ եմ, որ մեր գործընկերները փորձում են իրենց մասնագիտական վարկանիշավորման ճանապարհը ընտրել ու դիմել տարակարգի։ Ես ինքը շատ կողմ եմ այդ գործընթացին, որպեսզի դուք նույն աշխատանքը կատարելով ավելի մեծ հնարավորություն ունենաք թե աշխատանքի վարկանիշավորման, թե սոցիալական երաշխիքների մասով եւ մենք ելի եմ ասում պատրաստական ենք օժանդակել յուրաքանչյուր գործընկերոջ, որպեսզի նա կարողանա իր աշխատանքը պատշաճ կազմակերպել։ Կարծում եմ ինձ արդեն ճանաչում եք, եթե չեք ճանաչում, կընե ներկայանամ, ես Արմինե Մարտիրոսյանն եմ, այսօր աշխատելու ենք միասին։ Գնացինք առաջ, հարգելի գործընկերներ, տարակարգի շնորհման համար անհրաժեշտ փաստաթղթերից կսկսեմ ու գրեթե կարգի հիմնական մասերը կլուսաբանեմ, այն մասերը, որոնք ձեզ հետաքրքրական կլինեն։ Այսինքն փաստաթղթերի ներկայացումը եւ ինչ կառուցվածքով, ինչ բովանդակությամբ պետք է փաստաթուղթը մշակվի, որ այն լինի մրցունակ եւ հնարավորինս շատ միավոր վաստակելու հնարավորություն ունենա տվյալ փաստաթղթից, տվյալ նյութից, որը կներկայացվի տարակարգի փաթեթում։ Ի սկզբանե նշեմ, որ գնահատման չափանիշներ, փաստաթղթերի փաթեթի գնահատման չափանիշներ դեռևս չեն հրապարակվել, վերամշակված կարգի պահանջներին համարժեք կա, բայց փոքրինչ ժամանակավրեպ է այդ գնահատման չափանիշների բովանդակությունը եւ որոշ առումներով չի համապատասխանում փետրվարի 10 նոյեմբերի 15-ին վերամշակված կարգի պահանջներին։ Ինչ է անհրաժեշտ ներկայացնել։ Փաստաթղթերը ներկայացվում են նախարարություն էլեկտրոնային տարբերակով, ավելի պարզ ասած սկանավորված տարբերակով, բացի այն փաստաթղթերից, որոնք լրացված են դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգում, թե որոնք են այդ փաստաթղթերը, ես կնշեմ, որ ներկայացվում են ԴԿՏ համակարգում։ Տարածքի համար ուսուցիչը ներկայացնում է դիմում ուղղված նախարարին անձը հաստատող փաստաթղթի պատճենը։ Սույն կարգի 25-րդ, 26-րդ կետերով սահմանված փաստաթղթերը եւ նյութերը, իհարկե, այստեղ միայն փաստաթղթերն են նշված, բայց օրինակ տեսագրությունը փաստաթուղթ չէ։ Այդ գործարկումից հետո տարակարգի հայտերը կներկայացվեն դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգում, դեռևս համակարգ չի գործում, սրա մասին անդրադարձը երկար չի լինի։ Երկրորդ աստիճանի տարակարգի շնորհման համար անհրաժեշտ փաստաթղթերն են։ Եկեք հասկանանք, թե ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ առաջին եւ երկրորդ աստիճանի տարակարգի դիմելիս։ Գնացինք առաջ։ Դասավանդած առարկայի ոլորտում մասնագիտական բարձրագույն կրթությունը հավաստող փաստաթուղթ, մեր պարագայում մասնագիտական կրթությունը հավաստող փաստաթղթում պետք է նշված լինի մանկավարժի որակավորում։ Կամ տվյալ առարկայի ոլորտում մասնագիտական բարձրագույն կրթության բացակայության դեպքում, այսինքն եթե չկա մանկավարժի որակավորման փաստաթուղթ, մասնագիտական կրթության փաստաթուղթ, դիպլոմ եւ դասավանդվող առարկայից վերջին 5 տարվա ընթացքում կամավորատեստավորման արդյունքում առնվազն 60% արդյունքի հավաստում։ Այսինքն կամ ունենում ենք բարձրագույն մանկավարժական կրթությունը հավաստող փաստաթուղթ, կամ ունենում ենք ցանկացած մասնագիտական որակավորման փաստաթուղթ եւ կամավորի վերջին 5 տարվա ընթացքում 50% առնվազն 60%-ի արդյունք։ Դիմող ուսուցչի կողմից կառավարման համակարգում տվյալ ուսումնական տարում դասավանդող առարկայի կամ առարկաների դիցուք ուսուցիչը դասավանդում է մաթեմատիկա, հավանշի, երկրաչափություն, այսինքն այդ պարագայում առարկաներ։ Թեմատիկ պլանը կամ պլանները, ինչպես նաև տարակարգ ստանալու համար դիմելու նախորդ ամսվա ընթացքում իր կողմից ԴԿՏ համակարգում փոփոխություն այստեղ է։ Մինչև տվյալ դասը կազմված դասավանդող առարկաներից 15 դասի ամբողջական պլան, բոլոր դաշտերն ամբողջությամբ լրացված, այդ թվում ոչ պարտադիր։ Հունիս-սեպտեմբեր ամիսներին դիմելու դեպքում դիտարկվում են մայիս ամսվա ընթացքում կազմված դասերի պլանները։ Հիմա առանցքում ինչն է դրված, փոփոխությունը ինչին է միտված։ Եթե մինչև նոյեմբերի 15-ը ուսուցիչը
ցանկություն ուներ դիմելու տարակարգի, նա կարողանում էր օրինակ նոյեմբերի 5-ին մուտք անել հոկտեմբերի 5-ի դասապլանը։ Հիմա էլ կարող է մուտք անել, բայց միավոր չի ստանա, որովհետև կարգը փոխվել է եւ հստակ ասվում է կարգում մինչև տվյալ դասը։ Այսինքն ես այսօր կարող եմ պլանավորել նոյեմբերի 24-ի դասը, նոյեմբերի 24-ին կարող եմ պլանավորել 25-ի, 26-ի եւ այսպես շարունակ։ Բայց ես այսօր չեմ կարող պլանավորել նոյեմբերի 16-ի դասը։ Այսինքն կարողանալը կարող եմ ֆիզիկապես, բայց միավոր չի բերի։ Դիտարկվում է նաև, թե երբ է մուտքագրվել տվյալ դասապլանը էլեկտրոնային կառավարման համակարգ։ Սրան ուշադրություն ենք դարձնում, առաջին փոփոխությունը սա է։ Այստեղ անգամ հունիս-սեպտեմբերին, եթե դուք մտադիր եք օրինակ հունիսին դիմել, պիտի պլանավորեք, որ դասապլանները մուտքարված լինեն մինչև ուսումնական պարապմունքների ավարտը, այլապես միավոր չեք ստանա դրա համար։ Հաջորդը տարակարգ ստանալու համար դիմելու նախորդ 6 ամսվա ընթացքում իր մոտ կատարված դասալսումների 5 արձանագրություն։ Տեսեք, հաշվում ենք ժամանակահատվածը 6 ամիսների ընթացքում։ Էական չի, 1 ամիս կլինի, 2 ամիս առաջ կլինի, 5 ամիս առաջ կլինի, կարևորը ուսումնական պարապմունքների ընթացք լինի եւ կարևորը լինեն արձանագրությունները, բայց եկեք փոքրինչ այստեղ եւ երկրորդ եւ երրորդ ենթակետերի մասին միասին խոսեմ։ Դասի պլանները, քանի որ գնահատման պահանջներում նաեւ դասալսումների դիտարկման արձանագրություններին կից պահանջ կա տվյալ դասի պլանը նաեւ ներկայացնել, բայց այդ դասի պլանը ներկայացվում է ոչ թե էլեկտրոնային համակարգում, որ արձանագրություններին կից է, այլ ներկայացվում է փաթեթում։ Միայն նախորդող ամսվա դասի պլաններն են, որ ներկայացվում են էլեկտրոնային համակարգով եւ թեմատիկ պլաններն են, որ ներկայացվում են ելի էլեկտրոնային համակարգով։ Մնացած բոլոր բնութագրիչները, բոլոր բաղադրիչները ներկայացվում են փաթեթով։ Դասապլաններում պիտի հստակ նշված լինի դասի թեմա, դասի նպատակ, խնդիր, վերջնարդյունք, բացի 12-րդ դասարանից խախտվող հասկացություններ, միջառարկայական կապ, ռեսուրսների կառավարում, փուլերը այնտեղ նախնական փուլ, այսպես նախապատրաստական փուլ, հիմնական մասը եւ ամփոփման մասը, գնահատումը բազմաձևաչափ, այսինքն չստացվի, որ մի հատ քույզ դնեք ու դրանով ամփոփվի, պիտի լինի բազմաձևաչափ, որովհետեւ մենք կրթության կազմակերպման գործընթացում որդեգրել ենք համընդհանուր ներառականության սկզբունք, այսինքն բոլորին հասանելի տարբերակով կրթական ծառայությունների մատուցումի, բոլորին հասանելի տարբերակը ենթադրում է, որ պիտի հաշվի առնվի յուրաքանչյուր սուբյեկտի անկախ նրա կրթության առանձնահատուկ պայմանների կարիքի առկայությունից, պիտի հաշվի առնվի անհատի առանձնահատկությունները։ Մի դեպքում կարող եք օրինակ գնահատումը տալ ընդհանրական հարցերի միջոցով, մի դեպքում կարող եք փոքրիկ քվիզ կազմել, մի դեպքում կարող է լինել ելքի քարտ եւ այլն։ Կախված թե ինչ թեմա եք ուսումնասիրում, ինչ ծավալով դասարան է, սովորող ինչ թիվ է այդ դասարանում ներառված եւ շատ առանձնահատկություններից, բայց մի օրինակ ձևով եթե դա խոցելի կլինի դասապլանը։ Եվ եթե կա անհրաժեշտություն տնային առաջադրանք ստահմանելու, նաեւ այդ մասն ենք լրացնում։ Արձանագրությունների պարագայում պետք է լինի նախ արձանագրության ձևանմուշը էական չի, որ կառույցինը կլինի կամ չի լինի, կարևորը պահպանված լինեն փաստաթղթերի լրացման կարգով սահմանված պահանջները։ Այն է, մեկ վայրկյան, որ փաստաթղթերի լրացման կարգը, հիմա սա էլ վերջին լրամշակումը կբացեմ, այստեղ աշխիմացիան, ուսպլան, տեսեք, դասալեսումների արդյունքների արձանագրություն։ Դասալեսումների արդյունքների արձանագրությունը կարող է պարունակել հետևյալ տեղեկատվությունը։ Սրանք ինչ որ կթվարկվեն, դրանք պարտադիր են, մնացածը ձեր ընտրությամբ, որովհետև այստեղ կա նաև ընդլայնված տարբերակով ձեր կողմից մշակման ազատության թույլտվությունը։ Առարկայի անվանում, դասարան, սովորող թիվ դասարանում, ներկա սովորող թիվ, դասը վարող ուսուցչի տվյալները, դասի թեմա նպատակ,
Դասի ընթացքի նկարագրություն։ Դասը լսողի որոշմամբ կարող է պարունակել դասի մասին այդ տեղեկատվություն։ Դասը լսողի մեկնաբանություններ, եզրակացություններ եւ առաջարկություններ դասի մասին։ Դասը վարող ուսուցչի հատուկ կարծիքը եթե կա։ Սա հիմնական, այսպես ասած, մասն է։ Բաց են լինելու, եթե մի հատ էլ որևէ մեկի միկրոֆոնը միանա, ստիպված եմ իրեն ուղղակի համակարգից հեռացնել, որովհետև հիմա դուք չեք խոսում, հարկ չկա միկրոֆոնները միացնելու, զուգահեռ աղմուկը լսելի դարձնելու։ Գնացինք առաջ, այստեղ պետք է նշեմ նաև, որ դասալսումների արձանագրություններում դասը դիտարկող մանկավարժը լավ կլինի, որ նշի եւ մրցունակ կլինի, որ նշի, որ դասի արդյունավետությունը գնահատվում է դրական ու պատճառաբանի, ինչու է գնահատում դրական, որովհետեւ այսպես եւ այլն։ Դրանք ես անում եմ դիտարկումներ, որոնք թե փորձի եւ թե նախորդի արդեն փոքրինչ ժամանակավրեպ դարձած գնահատման բնութագրիչների բովանդակությունից են բխում։ Հաջորդը արձանագրությունները հին օրինակ են, դրանցից պետք է լինեն օրվա դասի պլաններ։ Դիդակտիկ տարբեր նպատակներով իրականացված երկու դասի առնվազն 10 րոպե տևողության տեսագրություն։ Տեսագրությունների պահանջը չի փոխվել, մնացել է նույնական, ներկայացնում եք 4 տեսագրություններ, առնվազն 10 րոպե տևողությամբ, առավելագույն ժամանակահատված տևողություն նշված չէ, բայց մեր դասերի տևողությունը 45 րոպե, ուստի առավելագույն տևողություն սահմանվում է 45 րոպե։ Այստեղ պիտի նշեմ, որ դիդակտիկ նպատակով կազմակերպված դասը, որպես այդպիսին, կարող է լինել ակադեմիական կարողունակությունների զարգացում, այսինքն առարկայական առանձնահատկություններից բխի, մեթոդամանկավարժական լինի եւ այլն, համագործակցային կարողունակություններ, այսինքն այստեղ դուք եք որոշում, որ ուղղությունը ավելի շատ զարգացնել։ Այստեղ հստակ կաղապարում չկա, պահանջ չկա, կարևորը լինի դիդակտիկ առանձնացված նպատակ։ Հաջորդը էլեկտրոնային գործիքների կիրառման եւ ռեսուրսների կառավարման հմտությունների մասին վկայող։ Այսինքն, այստեղ խորհուրդ ես բոլորիդ, անկախ նրանից 15 դասապլաններում հեշտ կլինի կամ դժվար, անպայման ներառեք որևէ ՏՀՏ գործիքի նպատակային առկայություն եւ կիրառականություն։ Դա խրախուսել է։ Հաջորդը տեսագրություններում եւս որևէ փուլում, երբ որ նկարագիր կգցեք, անպայման որևէ փուլում ունեցեք ՏՀՏ գործիքի ներմուծում ըստ նպատակայնության եւ կիրառականության եւ անհրաժեշտության։ Տեսեք, սրա մասով կարմիր գծով ինքը չի գնում, բայց գնահատման փուլում իրենք հաշվի են առնում, որովհետեւ դա համարվում է նոր արարական արդիականացման միտումով դաս որպես այդպիսին։ Էլեկտրոնային գործիքների կիրառման դասի պարագայում դա պարտադիր է, բայց այստեղ գործիքը պետք է ընտրված լինի խիստ նպատակային, ինչպես բոլոր դեպքերում։ Այսինքն վերջնարդյունքների ապահովման անհրաժեշտությունից ելնելով, դուք դասի որևէ փուլ կազմակերպում եք էլեկտրոնային գործիքի կիրառմամբ։ Էլեկտրոնային գործիքների կիրառելիս դուք պետք է հիշեցնեք սովորողներին, թե ինչպես են աշխատում գործիքով, անգամ եթե 10-րդ անգամն եք աշխատում այդ գործիքով, իրենք քաջա տեղյակ են։ Հիշեցրեք, թող տեսագրության մեջ երևա, թող նկարագրի մեջ երևա։ Այստեղ դուք պետք է շատ արհեստավարժորեն կարողանաք գործիքով աշխատել եւ ուղղորդել սովորողներին։ Եթե ինչ-որ առումով կդժվարանաք որևէ գործիքով աշխատել, լավ կլինի նախապես մի քանի անգամ փորձարկել։ Այնուհետև նոր գործիքը դասին կիրառել։ Եթե գործիքները մի քանիսն են, տարածվում է բոլորի պարագայում։ Ռեսուրսների կառավարում։ Այստեղ հիմնականում շեշտադրումը կատարվում է ուսումնադիդակտիկ ռեսուրսների մասով, այսինքն դրանք կարող են լինել էլեկտրոնային գրադարաններ կամ բառարաններ, ոչ էլեկտրոնային, այստեղ դիտարկվում է թե թվային ռեսուրսները, թե ոչ թվային ռեսուրսները, այսինքն եւ էլեկտրոնային պարագայում եւ ոչ էլեկտրոնայինի պարագայում դուք պիտի ցույց տաք ինչ մեխանիզմով է կառավարվում։ Այսինքն եթե դուք պահանջել եք դիցուկ մարկերներ, այդ մարկերները դասի որ փուլում են պետք եւ որ վերջնարդյունքի ապահովման համար են պետք։ Եվ համար են պետք, կարող է բոլորի համար մարկերները պետք չեն, մյուսները աշխատում են օրինակ
վահանակներով, չգիտեմ, մյուսները աշխատում են մկնիկներով, կամ մյուսները աշխատում են ստեղնաշարով, մնացածին պետք չէ, որոշներին պետք են գունավոր մարկերներ, մի մասին պետք չէ, այսինքն դուք հստակ ռեսուրսի կառավարելիության մեխանիզմը պիտի բխեցնեք վերջնարդյունքի ապահովումը եւ դասի նպատակից, այն որում վերջնարդյունքները բոլոր պարագաներում իհարկե կան առանձնահատկություններ, առարկայական ծրագրերում եւ չափորոշիչներում բոլոր պարագաներում ցանկալի է, եթե կա կոդերը նշեք, որպեսզի արժանահավատ լինի, որպեսզի չգնան ու չափորոշիչը բացեն, տեսնեն կա կամ չկա, երբ որ կոդը դնեք, արդեն հստակ փորձաքննողը կկողմնորոշվի, որ չափորոշիչից եք օգտվել, առարկայական ծրագրից եք օգտվել, այսինքն վավերացված օրինակից եք օգտվել։ Հաջորդը 21-րդ դարի հմտությունների զարգացման նպատակով եւ ուսումնական գործընթացի ներառականությունը մասնակցայնություն ապահովող մեկ դասի առնվազն 10 րոպե տևողությամբ տեսագրություն։ Այս պարագայում այս տեսագրությունը դիտարկվում է երկու ուղղությամբ, երկու մասով է գնահատվում։ Մի մասը 21-րդ դարի հմտությունների զարգացմանը խթանում եւ մյուս մասը դասի ներառականություն եւ սովորողների մասնակցայնություն որպես այդպեսին։ Այսինքն, երբ որ դուք տեսագրությունը մշակում եք, հաշվի առեք այս բոլոր ուղղությունները, ընդ որում 21-րդ դարի հմտությունները բոլոր այն 10 հմտություններն են, որոնք որ դուք վերապատրաստումների ժամանակ ուսումնասիրում եք քննադատական մտածողություն, մեդիագրագիտություն, տեխնոլոգիական գրագիտություն, սոցիալական հմտություններ, մի խոսքով համագործակցություն, հաղորդակցման հմտեր։ Մի խոսքով այդ 10 հիմնական հմտություններն են եւ այլն որպես այդպիսին։ Եվ բացի այդ, դուք ցույց եք տալու, որ ձեր կրթական ծառայությունը բոլորի համար է, այսինքն ներառականություն դրա մասին է, ոչ թե առանձին կատեգորիայի կրթությունը, այլ բոլորի համար է։ Եվ մյուսը մասնակցայնությունը դուք պետք է ցույց տվեք, որ բոլոր սովորողները դասի լիարժեք մասնակիցներ են, առանց որևէ խտրական վերմունքի, առանց որևէ կողմնակալ դիրքորոշումների արտահայտման։ Տեսեք, տեսագրությունների մասով, քանի որ չկա պահանջ նկարագիր գրելու, մենք միշտ հորդորում ենք, ես ինքս միշտ ուղղորդում եմ, որ մեր գործընկերները անպայման դնեն նկարագրություն։ Ինչու՞։ Դուք հիմա կմտածեք ավելուկ չարչարանքի, եթե կմտածեք այդպես, ոք չի կարող չդնել, որովհետև պահանջը չկա որպես այդպիսի։ Բայց որևէ մեկը մասնագետի չափ չի կարող պատկերացնել դասը տվյալ դասարանում, որ չափ որ տվյալ առարկայի մասնագետը։ Անկամ եթե առարկայի մասնագետը լինի այդ դասարանում, հեշտ չի պատկերացնել, թե ինչպես աշխատել, որովհետև ամեն խմբում նույն թեման կախված խմբի անդամների, սովորողների առանձնահատկություններից դասավանդման որոշակի վարպետություն է պահանջում։ Եվ ես որքան էլ լավ մանկավարժ լինեմ, ես չեմ կարող օրինակ նույն ձևով պատկերացնել դասը տարական դասանում, ինչ ձևով որ դասվարը կպատկերացնի։ Դրա համար թույլ մի տվեք, որ փորձաքննողը ինքնուրույն պատկերացնի, թե դուք ինչ եք մտածել։ Ձեր պատկերացումները նկարագրի տեսքով հանձնեք թղթին եւ ներկայացրեք տեսագրությունների կից։ Ճիշտ է, փոքր-ինչ աշխատատար է, 4 տեսագրության համար 5 նկարագիր, ասացի, որ վերջինը 4-րդը 2 ուղղությամբ է դիտարկում եւ դուք այդ դիտարկումներին համարժեք տալիս եք նկարագրություններ։ Նորից եմ կրկնում, դա պահանջ չէ, ուղղակի դուք ավելի շահեկան վիճակում եք գտնվելու։ Դա կարգով սահմանված պահանջ չէ, դեռևս չգիտեմ, միգուցե գնահատման չափանիշները լրամշակվելուց հետո դա լինի, բայց ներկայում հիմա որ քննարկում կարգի պահանջ չէ։ Հաջորդ 7-րդ ենթակետը 25-րդ կետի, որը եւս որոշակի լրամշակման է ենթարկվել, ուսուցչի դասավանդած դասարաններում կատարված աշխատանքների էլեկտրոնային մատյանի լրացման, փոփիչ աշխատանքների տարբերակների համապատասխանության, ուսումնական նախագծերի տվյալ թեմային համապատասխանության, սովորողի բնութագրերի արդյունքները։ Դիմող ուսուցչի կողմից կազմված ամփոփիչ աշխատանքների, ուսումնական նախագծերի, սովորողի բնութագրերի մեկական նմուշ։ Ուրեմն այսպես, եթե ուզում եք, որ պաշտոնապես ամեն ինչ ըստ կարգի պատշաճ ձևով ներկայանալի
տեսքով փաթեթում արձանագրված լինի, երբ որ դուք կորոշեք դիմել տարակարգի, նախ առաջինը դիմում եք ձեր գրավոր տեսքով, որ հատկապես եթե ոչ պետական ուսումնական հաստատությունում եք աշխատում, չգիտեմ իրազեկ եք թե ոչ, պետք է հիմնադրի համաձայնությունը լինի, որ դուք կարողանաք մնացած աշխատանքները կազմակերպել։ Բացի այդ, պաշտոնապես դիմում եք տնօրենին ու նշում եք մոտավոր դիմելու ժամանակահատված, որ պատրաստվում եք դիմել տարակարգի։ Եվ այդ իսկ պատճառով ակնկալում եք, որ իրենք կատարեն ձեր որպես ուսուցչի իրականացրած աշխատանքի մասշտաբի տարգում դասավանդած դասարաններում, հատկապես հղում տալով սույն կարգի 25-րդ կետի 7-րդ ենթակետի պահանջներին, մատենավարության մասով, ամփոփիչ աշխատանքների տարբերակների համապատասխանելիության, նախագծերի համապատասխանելիության եւ սովորողի բնութագրերի մասով։ Հիմա տեսեք, մինչ լրամշակումը սույն կարգում կար տարանջատում առանձին դասարաններում դասավանդող ուսուցիչների պարագայում։ Հիմա անջրպետը վերացված է, այսինքն չկա տարական դասարան դասավանդող ուսուցիչ, հիմնական դպրոցում եւ այլն։ Հիմա ես գիտեմ ձեզ մոտ հարց կառաջանա, եթե օրինակ ես դասավանդում եմ ավագ դպրոցում, մենք բնութագրով սովորողին չենք գնահատում, ինչպես անեմ, բնութագիր դնեմ, թե չդնեմ։ Բնականաբար, որպեսզի դուք այդ միավորից չզրկվեք, մենք փորձում ունեցել ենք թե ավագում աշխատող, թե ավագ դասարաններում դասավանդող ուսուցիչներին, ես հորդորում եմ անպայման դնել նմուշ օրինակը։ Եվ հակառակ պարագայում էլ ուսումնական նախագծերը, քանի որ տարական եւ միջին դպրոցում, այսպես ասած, միջին դպրոցի որոշ դասարաններում պարտադիր չի ուսումնական նախագծի կազմակերպումը, մեր գործընկերներն ասում են մենք չունենք նախագիծ, մենք չենք կարող դնել, հարգելիներ։ Այստեղ որևէ տողում գրված չի, որ պարտադիր պիտի կատարված լինի կամ կատարվող ընթացքում ապագայում կատարվող լինի։ Այստեղ գնահատվում է ձեր որպես ուսուցչի իրազեկվածությունը գնահատման գործընթացի, սովորողների ուսումնառության գնահատման գործընթացի վերաբերյալ։ Այսինքն դուք ի վիճակի եք սովորողին գնահատել բնութագրերի միջոցով։ Ի վիճակի եք ուսումնական նախագծի պլան մշակել որպես ուսուցիչ, թե ոչ, այնպես որ դրանք կարող են լինել ֆորմալ օրինակներ, թեկուզ ձեր առարկայի դասավանդման շրջանակներում։ Այսինքն մաթեմատիկանորեն հանրահաշիվը դասավանդում եք դիցուք 10-րդ դասան, սպից որևէ թեմա վերցնեք, մշակեք սովորողի բնութագիր, բնութագիրը ինչ է, նույն գնահատման գործընթացն է առանց միավորների, առանց նիշերի։ Մենք կազմակերպում եք, որևէ խնդիր չկա, եթե ուզում եք փաթեթից միավոր չկորցնել։ Իսկ եթե տարանջատում եք դնում, որ դուք տարականում եք աշխատում կամ բարձր դասարաններում եք աշխատում, այս կամ այն բաղադրիչը չներկայացնել, որևէ ձերն է։ Որևէ մեկը ձեզ չի պարտադրում, որ պարտադիր պիտի լինի, ընդ որում իրազեկեմ, որ փաթեթում որևէ փաստաթղթի առկայություն, բացառությամբ դիպլոմ, դիմում եւ անձահաստատող փաստաթղթի։ Մնացածը պարտադիր չեն, մնացածը ձեր կամքով գնահատվելու է ամբողջ փաթեթի համապատասխանելիությունը։ Եթե 70%-ը համապատասխանեց, կտրվի առաջին եւ կամ երրորդ աստիճանի տարակարգ, եթե 80%-ը համապատասխանեց ներկայացված պահանջներին, 80 եւ ավելի, այդ դեպքում կտրվի երկրորդ կամ չորրորդ աստիճանի տարակարգ, այնտեղ կա առանձնահատկություն, հիմա կասեմ որն է։ Առաջին երկրորդի պարագայում, եթե մանկավարժի որակավորում ունեք, կամավորի արդյունքը պարտադիր չի, երրորդ չորրորդի պարագայում անկախ մասնագիտությունից եւ որակավորումից կամավորի արդյունքը պարտադիր է, երրորդի պարագայում 70%, 70-ից 80, չորրորդի պարագայում 80 եւ ավելի տոկոս։ Այստեղ դուք ներկայացնում եք նաեւ ամփոփիչ աշխատանքի որևէ նմուշ, ոչ թե ամեն դասարանից, ոչ թե ամեն, չգիտեմ, առարկայից, այլ որևէ նմուշ, մեկ օրինակ, ցանկացած առարկայի կամ ցանկացած դասարանի, որը որ դուք նպատակային կգտնեք։ Այդ որում ամփոփիչ աշխատանքների ներկայացման ձևաչափը 3 ձևով է, այսինքն կարող եք ամփոփիչ գրավոր աշխատանքի օրինակ ներկայացնել, կարող եք բանավորի, կարող եք եւ գործնականի, կախված առարկայի առանձնահատկություններից։ Հաջորդը, ընդ որում ցանկացած ամփոփիչ աշխատանքի մեջ պիտի լինեն գնահատման հատկորոշիչներ։ Սահմանված ժամանակ պիտի առաջադրանքներն ու հարցերը լինեն բարձրից բարդ սկզբունքով,
Պիտի դրանք գնահատեն սովորողի կարողունակությունները սահմանված վերջնարդյունքների, այսինքն պիտի հաշվի առնեն։ Հաջորդ ուսումնական նախագծերի պարագայում ուսումնական նախագծերի կազմակերպումը իրականացվում է նախագծերի կազմակերպման կարգի պահանջներին համապատասխան։ Ես գիտեմ, որ շատերիդ մոտ ինչ-որ վերապատրաստումների արդյունքում մնացել է ձևանմուշ, որը դուք լրացնում եք և փորձում եք ներկայացնել, ասեմ, որ ձևանմուշում շատ տեղեր, կետեր, բաժիններ արդիական չեն և միայն այդ պահանջով ներկայացնել ուսումնական նախագիծ ու ակնկալել առավելագույն միավոր տեղին չէ, պիտի համակողմանի բոլոր ուղղություններով, բոլոր մասերով լինի նկարագիրը լինի, ժամանակացույցը լինի, ամեն շաբաթի չեք անելու, կարողունակություններ են զարգանալու և դրանց նկարագիրը ոչ թե նշեք ուղղակի սովորելու կարողունակություն ու վերջ, այլ նկարագրեք որ փուլում, ում մոտ, ինչ գործողության արդյունքում և այլն։ Գնահատման չափանիշները ընդ որում կարգում էլ կա ներկայացված, հիշեք, որ ուսումնական ընթացիկ նախագծերի պարագայում ամփոփիչ գրավոր աշխատանքը նախագծի իրականացման շրջանում պարտադիր չէ։ Սա էլ այսպես, այնտեղ պիտի լինի գնահատման հատկորոշիչներ, այնտեղ պիտի լինի օգտված գրականության ցանկ, այնտեղ պիտի լինի ձեր պրոդուկտը, որ ստանաք որտեղ եք կիրառվելու, ինչ նպատակ ունի այդ պրոդուկտի, այսպես ասած, ձևավորումը, կազմումը և այլն։ Այսինքն մանրամասը պիտի ուսումնական նախագիծը նկարագրվի որպես այդպիսին, բայց այն ձևանմուշը, որ դուք շատ հաճախ օգտագործում եք, դա նույնը չի, ինչ-որ պահանջում է ձեզանից կարգը։ Բնութագիրը նույն ամփոփիչ աշխատանքի մոդելով ներկայացվող աշխատանք է, բայց եթե ամփոփիչ աշխատանքում գնահատման հատկորոշիչների աղյուսակը միավորներով, նիշերով է ամփոփվում, ապա այստեղ բառային բնութագրումներով։ Եվ այստեղ տրվում է ամփոփիչ աշխատանք ըստ վերջնարդյունքների և այդ ամփոփիչ աշխատանքի հիման վրա, էլի ըստ վերջնարդյունքների, սովորողի բնութագիրը։ Կարևոր չի այստեղ ամփոփիչ աշխատանքը լուծված օրինակ կլինի, աշխատած օրինակ կլինի, թե ոչ, կարևորը վերջում 4 մակարդակով գիտելիքը մտություն դիրքորոշում արժե նկարագրված լինի, թե սովորողը ինչ չափով է դյուրացրել տվյալ թեմայի բովանդակություն։ Ըստ ենթաթեմաների, ըստ վերջնարդյունքների։ Պահանջները բոլորը ներկայացված էին, երբ որ ուսուցիչը դիմելու էր առաջին կամ երկրորդ տարակարգի համար։ Հիմա նայեք, ինչն է տարբեր առաջինի ու երկրորդի համար։ Տարբերությունը նշեցի արդեն ներառփաթեթում ներառված փաստաթղթերի և նյութերի համապատասխանելիության աստիճանն է։ Եթե 70%-ով է համապատասխանում, այդ դեպքում մինչև 80, այսպես ասեմ, 70-ից մինչև 80։ Այդ դեպքում կշնորհվի առաջին աստիճանի տարակարգ, իսկ եթե 80+, այդ դեպքում արդեն կշնորհվի երկրորդ աստիճանի տարակարգ։ Հիմա եկեք տեսնենք, տեսեք 25-րդ կետը խմբագրվել է վերջերս 14-ին։ Հիմա եկեք տեսնենք 3-4-ի պարագայում ինչն է ավելացել, ինչն է պակասել և ինչ առանձնահատկություններ կան։ 3-4 աստիճանի տարակարգի շնորհման համար անհրաժեշտ փաստաթղթերն են դասավանդած առարկայի ոլորտում մասնագիտական բարձրագույն կրթությունը հավաստող փաստաթուղթ, դիպլոմ կամ դրա բացակայության դեպքում բարձրագույն կամ միջին մասնագիտական կրթության փաստաթուղթ, դիպլոմ, երրորդ աստիճանի համար դիմելու դեպքում դասավանդող առարկայից վերջին 5 տարվա ընթացքում կամավոր արվեստավորման արդյունքում առնվազն 70% արդյունքի հավաստում, 4-րդի պարագայում 80% արդյունքի հավաստում։ Սրա մասին ես արդեն ասել էի։ Տարակարգի առաջին և երկրորդ աստիճանի համար 25-րդ կետի երկրորդից 7-րդ ենթակետերով պահանջված փաստաթղթերը ինչ որ վերևում քննարկեցինք, դրանք բոլորը 3-4 աստիճանի համար դիմող
Փաթեթում անհրաժեշտ առկա փաստաթղթերն ու նյութերն են, այսինքն դրանցից ոչինչ չի պակասում, բայց ավելանում է։ Տեսեք, առաջին երկրորդի համար, եթե դուք դիմում եք, մասնագիտական զարգացման փաստաթղթեր, ասես հավաստագրեր, վկայականներ, տեղեկանքներ եւ այլն նման բաներ չի պահանջվում։ Միայն ինչ որ քննարկեցին։ 4-րդի եւ 3-րդի համար դրանք արդեն պահանջի մի մասն են կազմում։ Տեսեք 4-րդ ենթակետը 26-ի մասնագիտական զարգացման ապահովման մասին փաստող հիմքեր։ Եթե կհիշեք, նախկինում այս կետը բեռնադրված է մասնագիտական զարգացման համար պատասխանատվության ստանձնում բազմաչափ դեգերումներից հետո ի վերջո հասանք այն կետին, որ այնինչ օրենք սահմանել է, պետք է ենթաօրենսդրական նորմատիվները դրանից տարբեր չլինեն ու ի վերջո հասանք մեր նպատակին, որ մասնագիտական զարգացման համար պատասխանատվության ստանձնում գործընթացը ոչ թե համանուն դասընթացի վկայագիր ունենալն է, ինքնակրթության մղումների արձանագրումը։ Այսինքն, եթե դու այսօր ինքնուրույն սեփական նախաձեռնությամբ մտցել եք X կազմակերպության վերապատրաստմանը, դա մասնագիտական զարգացման համար պատասխանատվության ստանձնման գործառույթ է որպես այդպեսին։ Ինչու՞։ Նախ առաջին օրենքն է այդպես սահմանում հանրապետության մասին օրենքը եւ երկրորդը մենք ունենք ուսուցչի մասնագիտական չափանիշներ նախարարի հրամանով հաստատված, որտեղ եւս փաստարկում էր դրա մասին։ Մինչդեռ փետրվարից հրապարակված սույն կարգը այլ բան էր փաստարկում եւ ամեն մի մասնագետ իր ճաշակում փորձում էր մեկնաբանել։ Դե բազմաթիվ անգամներ նման խորհրդատվությունների արդյունքում դե լուրերը տարածելու մի քանի ճանապարհ ունեն, բայց ամենաարագ տարածման ճանապարհը այն է, երբ որ ուղիղ օդային տարբերակով, երբ որ հրապարակում ենք, ուղիղ հասնում է տեղ, այսպես ասած, այս կարգը հանրային քննարկման ու երբ որ լուսաբանվեց, որ չի կարող սա համանուն դասընթացի մասին վկայել, դպրոցներից ստացան շրջաբերականներ հենց այս բովանդակությամբ, 4-րդ կետի համապատասխան բովանդակությամբ ու ձեր փաթեթները, որոնք որ գնում էին գնահատում էին այս տեսանկյունից, այսինքն չէր դիտարկվում, որ համանուն դասընթացի վկայականը պարտադիր է։ Այս կարգը դրվեց հանրային քննարկման ամռանը, հիմա նոր վերամշակված տարբերակով կառավարության որոշմամբ վավերացվեց։ 4-րդ ենթակետը ուսուցչի հերթական ատեստավորման շրջանակում իրականացվող վերապատրաստումներից դուրս, այսինքն դա չի հաշվում։ Ուսուցչի մասնագիտական զարգացմանը նպաստող նախարարության կողմից երաշխավորված դասընթացի վերապատրաստման վկայական։ Էական չի, որ կազմակերպությունում կլինի, էական չի, ինչ թեմայով կլինի, կարևորը նախարարության հրամանով հաստատված լինի, նախարարի հրամանով վավերացված լինի։ Սա համարվում է ձեր մասնագիտական զարգացման, ապահովման, որպես այդպիսի գործընթացի վկայում։ Հիմա կոնկրետ մեզ մոտ, մեր հիմնադրամում մենք չունենք այնպիսի դասընթաց, որը երաշխավորված չի նախարարի հրամանով։ Վերոնշյալ բոլոր թեմաներից, ՏՀՏ-ի, ռեսուրսների կառավար, բոլոր թեմաներից մենք ունենք դասընթացներ։ Անգամ կամավորից ունենք դասընթացներ, դրանք բոլորը վավերացված են նախարարի հրամանով։ Այսինքն, եթե դուք դիցուկ որոշեք, որ վերապատրաստվել կամավորի նախապատրաստական աշխատանքներում, դրանից հետո որոշեք դիմել տարակարգի, եթե մեզ մոտ եք վերապատրաստվում, նախ դա համարվում է տարակարգի բաղադրիչ, հետո ձեր ներդրած ֆինանսական ռեսուրսները, քանի որ պետք է երաշխիքներ ունեն, պետեկամուտների կոմիտեի վերադարձվում են, այսինքն ստացվում է դուք անվճար ստանում եք մասնագիտական զարգացման հնարավորություն եւ տարակարգի համար լրացուցիչ տարակարգի դիմելու համար լրացուցիչ ռեսուրս չեք վատրում, որպեսզի երաշխավորված դասընթացի մասնակցեք որպես այդպիսի։ Ես ուղղակի օրինակ բերեցի, շատ գովազդ չեմ անում, ուզում եք մասնակցեք, չեք ու ձեր որոշումն է, ձեր ընտրությունն է։ Միգուցե կան գործընկերներ, ովքեր բազմաթիվ վերապատրաստումների են մասնակցել, նախարարության ծրագրերով հաստատված կամ այդ շրջանակներում դուք եք որոշում ուղղակի։ Ամենաառաջական օրինակներից մեկը վերեցի։ Հաջորդը նախարարության հետ համագործակցող տեղական կամ միջազգային կազմակերպություններում կամ հարթակներում կամ եվրոպական դպրոցների համագործակցության Itfinning ծրագրում կամ նախարարության կողմից երաշխավորված ծրագրով
Վերապատրաստման վկայական կազմակերպությունների մասով ասեմ, հատկապես օտարլեզու դասավանդող անգլերեն դասավանդող, ոչ թե օտարլեզու դասավանդող մեր ուսուցիչներին շատ մեծ աջակցություն է տրվում British Council կազմակերպության կողմից, բարբերաբար իրենք վերապատրաստումներ, տարբեր բնույթի մասնագիտական զարգացման միջոցառումներ են կազմակերպում։ Եվ այդ բոլոր վկայագրերը բավարարական են, որովհետև բրիտանական խորհուրդը համարվում է նախարարության գործընկեր կազմակերպություն։ Հաջորդը երաշխավորված ծրագրով վերապատրաստման վկայականներ, սրանց մասին արդեն նշվեց, Itfining է ստեղ, Euroschool, Schoolnet, չեմ հիշում հստակ, բայց մի պորտալ էլ կար, որ ուսուցիչները այնտեղ նախագծել են իրականացնում, վկայականներ են ստանում, դրանք ևս ունեն ճանաչում որպես այդպիսին։ Այստեղ ուշադրություն դարձնենք կտակի կայքում ինչ գործունեություն պետք է ծավալեք, միակ կետն է մասնագիտական զարգացման ուղղվածության, որ ունի ժամանակային սահմանափակում, այսինքն վերջին 2 տարվա տվյալ պետք է ներկայացվի, այլապես վավերական չի։ Մնացած բոլոր կետերի մասով չկա, մասնագիտական զարգացմանի մասով եմ ասում էլի, ոչ թե դասերի պլաններ մնացած, ուսուցչի մասնագիտական զարգացման ուղղությամբ միջոցառումների մասնակցության վկայագրերի տրամադրման տեղեկանքների տրամադրումը մի փոքր այլ է, տեղեկանքի տրամադրումը, եթե դա հաստատվում է տվյալ իրավիճակը, ոչ թե վաղեմություն ունի 30 օրվա առհասարակ փաստաթղթերի վարման շրջանակում 30 օրվա վավերականություն ունի, բայց մեր իրականության մեջ դա մի քիչ շրջանցում ենք, որովհետև դա փաստում է ձեր կատարած աշխատանքի մասին, որպեսզի շատ հետ չգնանք, որպեսզի նույն տեղեկանքը մի քանի անգամ չվերցնենք, դա մի քիչ շրջանցվում է, իսկ առհասարակ 30 օրվա վավերականության ժամկետ ունի։ Դե ենթակետը վերջին 2 տարվա ընթացքում հայկական կրթական միջավայր ֆորում համակարգում կամ հեռավար ուսուցում համակարգում ուսուցիչների վերապատրաստման հեռավար դասընթացի վարման մասին տեղեկանք տրվում է կտակի կողմից։ Եթե դուք նման օրինակ գործունեություն ծավալել եք, տեղեկանքը կարող եք վերցնել, բայց հիշեք, որ վաղեմությունը վերջին 2 տարվա ընթացքում պիտի կազմակերպված լինի։ Մասնագիտական համաժողովների զեկույցով հանդես գալու մասին վկայող փաստաթուղթ որպես այդպիսին, որպես մասնակից չի անցնում, բայց որպես զեկույցով լիարժեքորեն, ու այստեղ չի նշվում, որ կառույցի կողմից կարևորը մասնագիտական համաժողով, այսինքն կրթության կազմակերպմանը, մանկավարժական գործունեությանը առնչվող համաժողովների, եթե զեկույց կունենաք, դրանք դիտարկվում են որպես բնութագրիչ։ Տեղական նախարարության բարձրագույն որակավորման կոմիտեի, ՀՀ գիտությունների ազգային ակադեմիայի, ՀՀ բարձրագույն ուսումնական հաստատությունների կամ օտարերկրյա պետության կամ միջազգային գիտական կամ մանկավարժական պարբերականներում կամ խմբագրական կազմ ունեցող տեղական կամ միջազգային գիտաժողովների նյութերի ժողովածուներում գիտական կամ մանկավարժական հոդված, ինչպես նաև դասագիր կամ ուսումնական նյութ կամ երաշխավորված ուսումնաօժանդակ ձեռնարկ, հեղինակ կամ համահեղինակ։ Եթե նման օրինակ հեղինակային նյութեր կամ համահեղինակությամբ էլի հեղինակային նյութեր ունեք, ապա դրանք համարվում են ևս բաղադրիչ եւ գնահատվող բնութագրիչ ձեր փաթեթում։ Հաջորդը նախարարության ենթակայության կառույցների կողմից տրված ուսուցչի վերապատրաստողի կամ մենթորի վկայական կամ տեղեկանք, եթե իրականացրել եք նման գործունեություն նախարարության ենթակայության կառույցների հետ համատեղ։ Նախավերջին կետը թերևս սկզնակ հիմնադրամի, ՀՄԿ-ի, կտակի, ԳԹԿ-ի կողմից իրականացվող փորձագիտական աշխատանքներում, մշակում, փորձաքննություն կամ դասագրքերի փորձաքննության գործընթացում ընդգրկվածության մասին հավաստող տեղեկանք։ Սա ևս դիտարկվում է որպես բնութագրիչ։ Տեսեք, մեր գործընկերները չասեն, ասում են սկզնակում օրինակելի պլանի հեղինակ եմ կամ համատեղ մշակել ենք այսինչ բնութագրիչը կամ այսինչ գործիքը կամ այսինչ ռեսուրսը, սրանք բոլորը համարժեք տեղեկանքի առկայության պարագայում ձեզ միավոր կբերեն։ Եվ վերջինը, որը իհարկե քիչ հանդիպող բնութագրիչ է, բայց բնութագրիչ է, գիտական աստիճանը հավաստող փաստաթուղթ։ Մնացած բոլոր ուղղությունները կամ միավորվել են կամ հանվել են, կար շնորհակալագրերի մասին,
Այսպես ասած, պահանջ, որը չկա, կար այնտեղ տարանջատում օրենսդրության իմացության մասին, որը միավորվել է առաջին ենթակետի հետ, կար այնտեղ առաջարկների մասով պահանջ, էլ չկա, հաշվի առեք, որ եթե դիմում եք նոյեմբերի 15-ից հետո, այսինքն դեկտեմբեր ամսվանից, եթե իհարկե նոյեմբերի պլանները հոկտեմբերին մուտք չեք արել, կամ հոկտեմբերի պլանները ավելի վաղ մուտք չեք արել, նոյեմբերին դիմել չեք կարող եք ամենաշուտը դիմել դեկտեմբերի, եթե նոյեմբերի պլանները, տեսեք, որ թե կարող եք, ես մի քիչ կարծեք թե բառը ճիշտ չեմ օգտագործում, կարողանալը կարող եք, ուղղակի ձեր վիճակը շահեկան չի լինի, միավորները ավելի շատ չեք ստանում, կարողանալը կարող եք, արգելք չկա, բայց առավելագույն նիշերի հավակնության մասով դուք շահեկան վիճակում չեք գտնվի, ձեր փաթեթը առավելագույն նիշերի հավակնում չի կարող, եթե նախապես չի ներմուծվել ձեր օրվա պլանները, նոյեմբերի 15-ից հետո դիմողների համար եմ ասում, մինչ այդ նախորդ կարգի պահանջների կիրարկման պարագայում որևէ խնդիր չկա, երբ մուտք կանեիք, որտեղ նման պահանջ չկա,